Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն իր Facebook-յան էջում տեսանյութեր հրապարակել եւ գրել. Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիր մրցույթի հաղթող քանդակագործ Արմեն Սամվելյանի արվեստանոցում ցանոթացանք Հիսուս Քրիստոսի արձանի գրեթե վերջնական տարբերակին։ Տպավորությունները խիստ դրական են, արձանի կառուցման եւ տեղադրման աշխատանքներն իմ ամենօրյա ուշադրության կենտրոնում են։ Վստահ եմ, տեղադրումից հետո Փրկչի արձանը աշխարի բոլոր հայերի, բոլոր քրիստոնյաների միավորման ուխտատեղի է դառնալու, նշել է Ծառուկյանը։